Պորտունայի եթերում լրատվության ժամ է, սահմոլորակներ գլխավոր թողարկմամբ, որև ձեզ։ Եվ այսպես Վանաձորում տեղի է ունեցել մարզխորհրդի հերթական նիստը, որը վարել է լուրը մարզպետ Արթուր Նալբանդյանը, օրակարգում առաջարկ էր, որը կարող է նպաստել գյուղատնտեսության զարգացմանը։ Այս և այլ կարևոր հարցերի անդրադառնում է Անահիտ Կարապետյանը։ Մասխորտի հերթական նիստը վարում էր մարզի ղեկավարը, ներկա էր նաև Հայաստանի տարածքային կառավարման և զարգացման նախարարի տեղակալ Կարեն Իսախանյանը։ Մասխորտի օրակարգային հարցերը 4-ն էին, բայց միշտ դրանց անցնելը մարզպետ Նալբանդյանը ներկայացրեց, որ նիստին հրավիրված է Հայաստանում գյուղական տարածքների տնտեսական զարգացման հիմնադրամի աշխատանքային խումբը, ղեկավար Ալեքսանդր Քալանթարյանի գլխավորությամբ, ով և ներկաներին ծանոթացրեց գրեթե 10 տարի գործող հիմնադրամի առաքելությունը, այն ֆինանսական ու տեխնիկական աջակցության ծրագրերով նպատակ ունի Հայաստանի գյուղական ներում նպաստել ձեռնարկության խթանմանը։ Քալանթարյանը շեշտեց, որ հիմնադրամին չհամեմատեն բանկերի հետ, իրենց նպատակը գործընկերներ ունենալն է, համատեղ առաջացած հարցերին ու խնդիրներին լուծումներ տալ և որ ամենակարևորն է զարգացնել երկրի գյուղատնտեսությունը, ընդգծելով, որ իրենք հատկապես հետաքրքրված են կաթի վերամշակմամբ և վայրահավքով։ Մեր հիմնադրամը իրականում ներդրումներ են կատարում ձեռնարկությունը։ Այսինքն միանգամից ուզում եմ շեշտել, որ մենք աշխատում ենք գյուղական տարածքների ձեռնարկությունների հետ, այլ ոչ թե արտաքների հետ։ Երկրորդը, որ միանգամից ուզում եմ շեշտել, մենք առաջնային գյուղատնտեսություն չենք ֆինանսավորում։ Այսինքն, եթե խոսքը այգիների մասին է, առաջնային արտադրանքը չենք ֆինանսավորում։ Դրանից հետո արդեն մինչև վաճառք, ցախշաղտային բոլոր կետերը ֆինանսավորվում են։ Եթե ասենք, ուղղակի արտադրություն չենք ֆինանսավորում, բայց չորալուց ֆինանսավորում, պահածոների գործարան ֆինանսավորում են, չէ՞ իրեն պատետավորման ինչ-որ արտադրամաս դրա հետ կապված, նույնիսկ մինչև տրանսպորտի օգնական, այսինքն լոգիստիկան կամ մի խոսքով մինչև հասցնելը վաճառողին այդ բոլորը ֆինանսավորում են։ Բայց որոշակի ժամկետով, եթե ասեմ մինչև 7 տարի ժամկետով, եթե համապատասխան ծրագիր կա, 7 տարի հետո մենք համատեղ աշխատելով, բնականաբար այդ ընթացքում շահույթի քանի տոկոսը մենք շահույթի մասը աշխատելով, 7 տարի հետո վերադարձում ենք բաժնետոսերը սեփականատի ուժը։ Սա մեր հիմնական աշխատանքի ոճն է և որն է դրա առավելությունը հասել առաջել։ Նախ այս պարագայում գրավի խնդիրն է վերաբերվում։ Որտեղ ես գիտեմ, մեր գյուղական ձևավորությունների սկզբի մասը կարող է շատ լավ է շենք ունենալ, կարող է մեծ գումարներ ծախսած լինի, բայց գրավը, երբ որ վերահատում է տեխնիկային արժեքով, գյուղական տարածքներում սովորաբար ամեն արժեք չի կարող։ Եվ հաճախ չեն կարողանում բանկերից կամ ֆինանսական կազմակերպություններից օգտվել։ Երկրորդը, այս պարագայում մենք դառնում ենք գործընկեր, այսինքն եթե բանկը ամեն ուշացման համար պետք է դասակարգի կամ ամեն ուշացման համար գումարներ ուժեր իրանել, մենք գործընկեր ենք, մենք իրար հետ քննարկում ենք, ինչ է պատճառը, ինչի աշխատանքը լավ չի գնում, ինչի շահույթ չկա և այլն և այլն, այսինքն գործընկերային առավելությունը։ Շատ դեպքերում, երբ որ ամենքի ղեկավարները դժգոհում են, որ ծրագիր չկա, որ չկա որևէ մոտեցում պետության և այլ կողմից, ուզում եմ ձեզ հիշեցնել, որ փոխվել է ժամանակը և դուք ինքներդ յուրաքանչյուր համայնքի ղեկավար, համայնքի սոցիալ-տնտեսական զարգացման համար պատասխանատվություն եք կրել։ Եվ եթե ուզում եք ձեր համայնքում տնտեսության տեղի չաշվի, նմանատիպ ծրագրերի մեջ պետք է ակտիվ դրսևորվեք։ Այդ տարբերակ ուղղակի դուք չունեք։ Մասխորտի նիստի օրակարգային առաջին հարցին անդրադառնալով առաջին զեկույցը Լոռու մարզում Մաքուր Հայաստան ծրագրի շրջանակներում իրականացվող աշխատանքային ընթացքին էր վերաբերում։ Ստեղծված հանձնաժողովը գումարել է 7 նիստ, դրանց ընթացքում քննարկվել են կազմակերպված համապետական շաբաթօրյակների անցկացման ու կազմակերպչական հարցեր։ Ակտիվ գործընթացը հավուր պատշաճի է անցել Լոռու մարզում, շեշտում է ստեղծված հանձնաժողովի ղեկավար Թոմաս Պետովանես Թաթևոսյանը։ Առաջին համապետական շաբաթօրյակին մասնակցել են մոտ 14,000 մարդ, համայնքի բոլոր համայնքներն են մասնակցել, և ինչն է ախալի նաև, որ ազգագրությունը ևս ինքնավոր մասնակցություն ունեցավ և առաջին երկրորդ շաբաթօրյակին մոտավորապես 300 հունար ձեռնարկություններ են մասնակցել, ներգրաված է եղել մոտավորապես 130 ձեռնարկություն։ Առաջին համայնքային շաբաթօրյակից հետո մարզի հանձնաժողովը ակտիվ աշխատանքներ է իրականացրել նաև մարզի ամբողջ տարածքում, հանձնաժողովի անդամները համայնքի ղեկավարները միասին շրջել են տարածքներում, կուտակերել են նախկինում չանհրաժեշտված ապահովությունները, դրանց հետագա վերացման կապված աշխատանքների կազմակերպելու նպատակով ծրել են կոնկրետ հանձնարարություններ, արվել են առաջարկություններ։
Այս ուղղությամբ ավելացում ուներ մարզի ղեկավարը, ով նշեց, որ առաջին շաբաթօրյակից հետո շատ չանցած արդեն երկրորդ շաբաթօրյակում նոր աղբավայրեր են գոյացել։ Նալբանդյանը խստիվ հանձնարարեց բացառել նման երևույթները։ Պետք է զգա, որ դա իմ դերքն է, ուրիշ ոչ մի։ Անունով մեզ, որ մենք հանձնում ենք նման խայտառակ տարածքներ։ 2017 թվականի 7 ամսվա ընթացքում նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատությամբ համայնքային բյուջեների եկամուտների աճը գրանցվել, բայց դրանք ընթացիկ տարվա 7 ամսվա կտրվածքով նախատեսված պլանային մուտքերը թերակատարվել են։ Օրակարգային հաջորդ ձեկույցը ֆինանսական ոլորտն էր ամփոփում։ Ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության Պետրայր Պապոյանը փոխանցում է, որ համայնքների սեփական եկամուտների հավաքագրումը կատարվել է 93.7%-ով, թեև նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատությամբ 6.9% աճի ապահովվել։ Պատկերը գոհացուցիչ է տեղական տուրքի գծով 104.2%, սակայն նախորդ տարվա նկատմամբ դեռևս 35 համայնք հավաքագրման նվազում ունի։ Ազնվածորը, Բովածորը, Մղարթը, Արծնին գանձումներ ընդհանրապես չեն արել։ Վերջին ամիսների վերլուծությունից է տալել, որ համայնքային սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշներում աճի դիտում է նկատվում։ Օգոստոսի 1-ի դրությամբ մարտի 36 համայնքներում կատարողականը կազմել է 100%-ից բաց։ 80%-ից կատարողականում են 37 համայնքներ, 65%, 28 համայնքներ և մինչև 60% կատարողական 26 համայնք։ Այդ համայնքներում Բաղադրատոն, Սարչապետ, Պետրովկա, Պալատկուր, Արծրի և Գրիգորիև Երկրի օրենսդրական ու գերատեսչական իրավական ակտերի մասին տեղական ինքնակառավարման մարմիններին իրազեկելու հարցով տեղեկատվություն ներկայացրեց աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանն, ով անդրադարձավ նաև կրթական ոլորտում նորամուծությանը 12-ամյա պարտադիր ուսուցման գծով։ Ես ունեմ առաջարկ, կամ ասել, ես նախորդ մասնակցության հայտարարել եմ, ըստ ներառում եմ 5000 երանգ բնակիչ ունեցող համայնքների, ըստ ներառում է քաղաքական ինքնակառավարման մասնագետ 4067 կետի, որը նախատեսում է սոցիալական աշխատող համայնքներ։ Սոցիալ աշխատող պարտադիր է։ Պարտադիր, ով չունի մեր համայնքներից, գնում է ձեր ավականում իստեքրավիրում և հաստիկ ավականում հաստատում։ Երեխաների իրավունքների պաշտպանության բնագավառում Լոռու մազում իրականացվող աշխատանքները ևս օրակարգային են։ Քրթության և գիտության նախարարության համաձայնությամբ երեխաների պաշտպանության ոլորտում նախաձեռնվել է ընդհանուր բարեկարգումներ ուղղված երեխաների ընտանիքում ապրելու իրավունքի ապահովմանը։ Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերում հաստատությունների արդյունքում համաձայնվող ծառայությունները ընդհանուր զարգացման միջոցով։ Երեխաների պաշտպանության և ներառական կրթության բնագավառում համալիր բարեփոխումների ծրագրի շրջանակներում արդյունք իրականացված աշխատանքների ու դրանց կողմից համապատասխան նախարարություններին տրված առաջարկությունների մասին զեկուցում է Լոռու մարզպետանի ընտանիքի կանանց երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետը, ով և փոխանցում է նաև, որ մինչև 2018 թվականի համար նախատեսվում է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությամբ ենթակայության և կրթության ու գիտության նախարարության շուրջօրյա խնամքի հաստատությունները և հատուկ դպրոցները վերակազմակերպել այլ ընտրանք քային ծառայություններ տրամադրող կառույցների եւ մանկավարժա հոգեբանական գնահատման կենտրոնների։ Հանրապետությունում արդյունքում հզորացնելով խնամակալությունը եւ հոգաբարձությունը նախատեսվում է իրագործել փոքր խնամքի տների գաղափարը Վանաձորում 3, Ստեփանավանում 2, Տաշիր, Ալավերդի ու Սպիտակ քաղաքներում 1-ական տներ։ Վերաբերյալ ծառայական մարմինների կայացման գործում ունեցած ավանդիք եւ դժվարանալ գործունեության համար Լոռու մարզպետ Արտյոմ Նալբանդյան բարձր 2017 թվականը տեղական ինքնակառավարման համակարգի ներդրման ու կայացման գործում ունեցած մեծ ավանդի ու երկարամյա աշխատանքային գործունեության համար մարզի 8 համայնքի ղեկավարներ պարգևատրվեցին տարածքային կառավարման և զարգացման նախարարի ոսկե հուշամեդալով և շնորհակալագրով։ Եվս 6 համայնքի ղեկավար Լոռու մարզպետի շնորհակալագրով։ Մարզխորհրդի նիստն ավարտվեց պարգևատրումներով։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը կրկին Վանաձոր հիմա ծիծեռնակ ճամբարի մասին, որը տարեց տարի ավելացնում է մասնակից փոքրիկների թիվը, որոնց համար ծիծեռնակը դառնում է մեկ շաբաթյա հանգստի լավագույն հանգրվանը։ Վաչե Մատինյանն է ամփոփել ծիծեռնակ 2017-ը։
Գուգարաստամի ծիծեռնակ ճամբարը ավարտեց այս տարվա իր առաքելությունը, այս ամառ Վանաձորում իրենց հանգիստ անցկացրեցին ավելի քան 1200 երեխա Լոռու մարզի համայնքներից, ինչպես նաև Երևանից, Էշմիածնից, Գյումրուց և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտակերտի շրջանից։ Այս տարի իրականացվեց շուրջ 6 հերթափող, որի ընթացքում երեխաների համար կազմակերպվեցին արշավներ, ուխտագնացություններ, հանդիպումներ, իսկ ճամբարի ներսում ուսումնասիրվեց հայոց և հայ առաքելական եկեղեցու պատմությունը, կազմակերպվեցին տարաբնույթ խաղեր։ Ճամբարը գործում է արդեն 16 տարի, այս ընթացքում ճամբարի կայացմանը և անցկացմանը օգնել են բազմաթիվ բարերարներ, տարբեր կազմակերպություններ ու պետական կառույցներ։ Այս տարի օժանդակողների թվում են Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը, Մատինյանի նշխար Հացաբուլկեղենի արտադրամասի տնօրեն Արմեն Սարուխանյանը, Վանաձորի առաջնորդանի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու խաչքավոր Ռոբերտ Ղուբաթյանը և Պոլցահար բարերարներ։ Բարերարների շարքում են նաև ռուսաստանաբնակ Արտակ և Արգիշտ Եվոյանները, ովքեր այս տարի հովանավորեցին շուրջ 200 երեխայի հանգստի ծախսերը։ Փոքրիկները Վանաձոր եկան Լոռու մարզի Ստեփանավան, Մեծ Բառնի, Սպիտակ, Բազում, Արջուտ, Ղուրսալի, Ազնվազոր, Լեռնապատ համայնքներից, ինչպես նաև Վանաձոր քաղաքի 5 հանրակրթական դպրոցներից։ Ուշադրության կենտրոնում էին նաև Հայորդաց տան, Մանկատան, Գիշերօթիկ դպրոցի, Օրան բարեգործական հասարակական կազմակերպության և Վանաձորի Տարոն թաղամասում բնակվող կարևոր ընտանիքների երեխաները։ Որի համար իմ երախտագիտությունը շնորհակալություն եմ հայտնում իրենց։ Իրենք վանաձորցիներ են, գործարար են Մոսկվայում, ապրում են Մոսկվայում, սակայն իրենք անմասն չեն մնացել անցյալում մեր ծրագրերին, ինչպես ձեր մեկնիր եղբորը ծրագրին, այնպես էլ ճամբարային մեր մյուս ծրագրերին, և պետք է մեր երախտագիտությունը շնորհակալություն հայտնել, որ այսօր այս խաղաղ պայմաններում ճամբարային կյանքը ևս մեր հանրապետությունում իբրև մշակույթ, իբրև արժեք շարունակվում է, և կարծում եմ, որ ժամանակն է, որ պետական հատուկ ծրագրերով ճամբարային համալիրներ կառուցվեն նորանոր, որպիսի դպրոցականները իրենց հանգիստ անցկացնեն ամառը մեր կողտրիկ հայրենիքում, մեր լորվա աշխարում, չնաշխարհիկ անդառներում, և կազդուրվեն, աբակինեն ու ապագա պետական քաղաքական գործիչները դառնան։ Մենք մշտապես մեր գործն ու մեր առաքելությունը կապում ենք մեր երեխաների հետ։ Եթե կան երեխաներ, ուրեմն երևում է ապագան, իսկ եթե չկան երեխաներ, չեն մասնակցում կամ նրանց նկատմամբ վերաբերմունք չկա, ուրեմն ապագան մեր երկրի պետք է ասել, որ տխուր է լինելու, բայց փառք Աստծո, փառք Տիրոջը, մենք մեծ ուշադրություն ենք դարձնում, թե իբրև եկեղեցի, թե պետությունը կրթականի համակարգով երեխաների ճիշտ դաստիարակման սուրբ գործին։ Երեխաները մեր ապագան են, ուստի և մեր հայրենիքի, մեր երկրի ապագան պետք է ասել երեխաներով պայմանավորված փայլուն է։ 16 տարվա ընթացքում ճամբարում իրենց ամառային հանգիստ են անցկացրել 9-ից 14 տարեկան շուրջ 16,000 ճամբարականներ։ Այս տարի ճամբարն առանձնացավ նաև նրանով, որ 7-օրյա հանգստին մասնակցել է նաև Սփյուռքի նախարարության կողմից կազմակերպվող Արիտուն ծրագրի Պորսահայ մի խումբ երիտասարդներ։ Վաչա Մատինյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում տեսանյութ Նորմետ բժշկական կենտրոնի մասին։ Հաշվի առնելով հասարակության առջև պատասխանատվությունը, մշտապես նոր սարքավորումներով և բարձր որակավորում ունեցող անձնակազմով համալրվելու առաքելությունը, Նորմետ բժշկական կենտրոնը իր այցելուներին մատուցում է հերթական անակնկալը։ Իթևս այլ ծառայությունների այստեղ կատարվում է նաև ծայրամասային և կենտրոնական վեստիբուլյար ախտահարումների ախտորոշում։ Այժմ հիշյալ ախտահարումներն առավել հեշտ են ախտորոշվում, շնորհիվ Նորմետ բժշկական կենտրոնում առկա գերժամանակակից սարքավորումների։ Կենտրոնի ականջանի արդյունքում Բանության կաբինետը համալրվել է նոր և ժամանակակից ստանդարտներին համապատասխան սարքավորումներով։ Ականջանի արթաբանությունը ուսումնասիրում է մարդու լսողական և հավասարակշռական ֆունկցիայի խանգարման պատճառները։ Հետազոտությունն իրականացվում է գործիքային հետազոտությունների միջոցով, իսկ հավասարակշռության ֆունկցիայի գործիքային հետազոտությունը հնարավոր է իրականացնել միայն Նորմետ բժշկական կենտրոնում, որը միակն է ամբողջ Հայաստանում հագեցած համապատասխան ժամանակակից սարքավորում։ Խոսքը վեստիբուլյար վեստիբուլոմետրիայի մասին է, այսինքն որի շնորհիվ իրականացվում է ճշգրիտ ախտորոշում նորագույն սարքավորման միջոցով, դա
իրականացվում է միայն Նորմետ բժշկական կենտրոնում, որը միակն է ամբողջ այդ սարքավորումը ամբողջ Հայաստանում։ Հանրապետությունում եզակի այս ծառայությունը վիդեոկոլոգրաֆիան ցավոտ պրոցեդուրա չէ եւ կատարվում է սկսած 12 տարեկանից։ Այն իր մեջ ներառում է հետեւյալ տեստերը. հայացքով սահուն հետևելու, հայացքի ֆիքսման տեստ, սակադային եւ օպտոկինետիկ տեստեր։ Այս տեստերի օգնությամբ կարելի է բացահայտել կամ բացառել կենտրոնական նյարդային համակարգի պաթոլոգիայի պատճառով առաջացող խանգարումները, որոնց դեպքում առավել տարածված գանգատներն են գլխապտույտը, հավասարակշռության եւ կոորդինացիայի խանգարումները, լսողության անկումը, սրտխառնոցը, փսխումը եւ այլն։ Դա կոմպյուտերային է եւ օբյեկտիվ է, այսինքն այստեղ մարդու գործոնը բացակայում է։ Առաջինը, երկրորդը նա հեշտացնում է հետազոտությունը և տալիս է լիարժեք ինֆորմացիա վեստիբուլար ապարատի ֆունկցիայի խանգարման մասին և բացի դրանից նա ժամանակի մեջ ավելի կարճ է տևում, քան հնագույն մեթոդներով իրականացվող հավասարակշռական ֆունկցիայի հետազոտությունը։ Հիմնվելով հետազոտության տվյալների եւ ախտորոշման հիման վրա, լսողական ֆունկցիայի խանգարման բուժումը կարող է իրականացվել կամ դեղորայքային կամ վիրահատական ճանապարով, կախված հավասարակշռության ֆունկցիայի խանգարման տեսակից եւ ախտորոշումից։ Բուժումը կարող է իրականացվել նաեւ վերականգնողական հատուկ վարժությունների միջոցով, ինչը եւս կարելի է կատարել տեղում Նորմետ բժշկական կենտրոնի ականջանյարդաբանության նորագույն սարքավորումներով համալրված կաբինետում։ Իմանալով արդեն պատճառը, տևողությունները բուժման տարբեր են։ Դա կարող լինել երկարատև և կրկնվել տարին երկու անգամ կուրսը բուժման, դա կարող է լինել կարճատև բուժման կոնսերվատիվ դեղորայքային նկատի ունեմ և կարող է լինել զուտ մի քանի ժամվա վարժությունների շնորհիվ։ Նորմետ բժշկական կենտրոնը հավատարիմ իր որդեգրած սկզբունքներին մշտապես հոգում է նաև մարզաբնակ քաղաքացիների մասին։ Վերոնշյալ գանգատների դեպքում քաղաքացիները նախ կարող են դիմել Վանաձորում գործող Նորմետ բժշկական կենտրոնի մասնաճյուղ, որտեղ ըստ անհրաժեշտության տեղի մասնագետները տեսակապի միջոցով կապ կհաստատեն մայրաքաղաքի իրենց գործընկերների հետ, որից հետո միայն հարկ եղած դեպքում այցելուները կուղեգրվեն Նորմետի Երևանյան մասնաճյուղ։ Այս կերպ Նորմետ բժշկական կենտրոն ի բուժանձնակազմը բացառում է այցելուների անհարկի տեղափոխությունը մայրաքաղաք, խնայելով այցելուների թե ժամանակը և թե ֆինանսական միջոցները։ Սարգիս Գոքորյան, Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Երևան։ Հերթական ակցիան Նորմետ բժշկական կենտրոնում, դենսիտոմետրիա 50% զեղչով ընդամենը 6000 դրամով։ Հետազոտությունն իրականացնող բացառիկ սարքավորման միջոցով հնարավոր է ախտորոշել և կանխարգելել օստեոպորոզ հիվանդությունը։ Հերթագրվելու համար անհրաժեշտ է այցելել Վանաձորում գործող Նորմետ կամ զանգահարել 0322 24090։ Բացառիկ ակցիա Նորմետ բժշկական կենտրոնի կողմից, վահանաձև կեղծի հետազոտությունը ընդամենը 1500 դրամով։ Տեղեկությունների և հերթագրվելու համար զանգահարել 0322 411 64 և 055 42 22 01 հեռախոսահամարներով։ Նորմետ բժշկական կենտրոն, մեկ քայլ առաջ Հայաստանի առողջապահական համակարգում։ Սպասվող եղանակի մասին տեղեկություններ Վարկյան նրանց կներկայացնի Անի Անդրեասյանը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում օրվա հաճելի շարունակություն։Եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, Eva Dent ստոմատոլոգական կլինիկան, Plasma Electronics խանութ սրահը։ Բարև ձեզ։ Օգոստոսի 24-ից 28-ը Հանրապետությունում սպասում է բարձր կարգի հրդեհավտանգ իրավիճակ։ Ուլտրամաշկագույն ճառագայթման ինդեքսն օգոստոսի 24-ին կանխատեսվում է 6, որի դեպքում խորհուրդ է տրվում ժամը 11-ից 15 ընկած ժամանակահատվածում խուսափել արեգակի ուղիղ ճառագայթներից։ Ինչպես նաև օգոստոսի 24-ից 28-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը նեապես չի փոխվի, քամին հարավարևմտյան մինչև 8 մետր վայրկյան։ Այժմ եղանակը լոռու մարզում, ըստ քաղաքների։ Դաշիրում կդիտվի գիշերը 13, ցերեկը 25 աստիճան տաքություն։ Ալավերդիում կպահպանվի 19-ից մինչև 30 աստիճան տաքությունը։
Սպիտակում ջերմաստիճանը կլինի 15-ից մինչև 28 աստիճան։ Ստեփանավանում սպասվում է գիշերը 14, ցերեկը 24 աստիճան տաքություն։ Վանաձորում օգոստոսի 24-ին կդիտվի 18-ից մինչև 31 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում սպասվում է 20-ից մինչև 37 աստիճան տաքություն։ Ամենուրեք կշարունակի պահպանվել արևային պայծառ ու ջերմ եղանակը։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության փրկարարական շարասյունը բարեհաջող հասել է Վրաստանի Սամցխե-Ջավախ երկրամաս, և հայ հրշեջ փրկարարները ձեռնամուխ են եղել հրդեհի շիջման աշխատանքներին։ Օգոստոսի 20-ին հրդեհեր բռնկվել Վրաստանում Բորժոմի Խարագաուլի ազգային արքելոցի տարածքում, և Վրաստանի իշխանություններն օգնության հայտ են ներկայացել միջազգային հանրությանը Բորժոմիում բռնկված անտառային հրդեհների մարման աջակցության խնդրանքով։ Ինչպես նաև արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում են, որ օգոստոսի 23-ի ժամը առավոտյան 9-ի դրությամբ Խոսրովի անտարի պետական արքելոցի տարածքում ծխացող օջախների հետ մարման աշխատանքները նույնպես շարունակվում են։ Այսօր այսքանը եղանակի մասին, ցտեսություն։